Գավառի պետական գյուղատնտեսական քոլեջում ռազմահայրենասիրական թեմայով միջոցառումներ հաճախակի են կազմակերպվում։ Ապրիլի 11-ին քոլեջում տեղի ունեցավ հուշ ցերեկույթ նվիրված ապրիլյան քարորյա հերոսամարտին։ Այն կազմակերպել էր քոլեջի դասախոս Ալբարտ Զալդարյանը։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված է ապրիլյան հերոսամարտին, կամ ինչպես հայտնի է, քարորյա պատերազմին։ Պատերազմ, որ ևս մեր փորձություն էր հայ ժողովրդի համար, ևս մեր պայքար տարածքային ամբողջականության պահպանման, հայոց բանակի հզոր ուժը ցույց տալու համար։ Հայրենիքը ես է, դու ես, նա է, մենք են, հայերս, ու մենք լինելու ենք, քանզի հայի համար հայրենիք ու հայրենասիրությունը վեր է ամեն ինչից։ Հայրենիքս և ես, մենք լծորդված ենք իրար ինչպես հոգի և մարմի, ինչպես նպատակ և միջոց, նա գերագույն նպատակ է, ես միջոց։ Դաց երկինքը հեյո, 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 Արցախի պաշտպանության բանակից ստացվեց առաջին հաղորդագրությունը։ Ապրիլի 1-ին ու 2-ի գիշերը շփման գծի հարավային, հարավարևելյան և հյուսիսարևելյան ուղություններով հակառակորդը ձեռնարկել էր բացահայտ արձակողական գործողություններ։ Ապրիլյան 4-օրյա ռազմական գործողությունները հաստատեցին, որ հայկական բանակը իրոք տարածաշրջանում ամենաուժեղն է։ Մեր մարմինը ամենահզոր բահանն է, ամենաշքեղ ամրոցը, ամենամաքուր աղբյուրը, ամենաթովիչ ելքը, ամենագեղեցիկ հեքիաթը, որը չունի վախճան։ Եվ անդրամաբանական ատելության երկիր է, օրենքներն այստեղ ծնվում են սահմաններում, ծնվում են անհրաժեշտաբար և խորհրդարան են մտնում լող հանդերձավորելու համար։ Աբաջան հայեր, ձերայան գնով պահի քողում է, մարդակ է, շուշի ու Ստեփանակ է, պահի քայքաջից կերպարը հավեր։ Ապրիլյան այդ օրն արյան հեղեր էր, սահմանին կանգնած մեր սուրբ զինվորը բնավ տեղյակ չէր բիրթ արձակումից, չեղավ հրաման որևէ կետից, նա իր որոշում հաջորդ քայլերը։ Սարերից այն կողմ ամպերից էր վեր, ծառայելու եմ եկել եղնիկներ, ուրապարտվում է ամբողջ աշխարը, ուր քարքարոտ է իմ ճանապարհը, այստեղ կարոտը զինվորի սրտում փշալարերով իր բույնն է հուսում, ամենքից հեռու ընտանիք ու սեր, երկար ճանապարհ քարքարոտ սարեր։ Կարմրում է սևագին արյան պայքեպանների, գորս է որդիս մեջներ պահապանների, գար խոստաց ամադավի, կրից հետո կատավի, որ ուղատ եմ մադավի,
Սիմբոլին տեղի։ Միջոցառմանը ներկա էին նաև Գավառի պետական գյուղատնտեսական քոլեջի ապրիլյան քարոյայի մասնակից ներկա և նախկին ուսանողներ։ Նրանց թվում էր Գավառցի Նորայր Զախարյանը, ով Մարտի դաշտում վիրավորվել էր։ Նորայրը շարունակում է քաջալերել երիտասարդներին, հնչեցնելով հայրենասիրական կոչեր։